Տիկին նախարար, ուզում եմ ձեզ քաղաքական հարց տալ, արդյոք ձեզ կտեսնենք 26 թվականի դրուզների քվեի ցուցակում, խոսակցություններ շրջանառվում, որ ձեր և գլխավոր դատախազի ջրերը մեկ առնող չեն հոսում և ձեզանից մեկն է հայտնվելու ցուցակում, կուզեմ հստակեցնեք այս մասին, և Սահմանադրության հանրաքվեի, հա, նոր Սահմանադրության հիման հանրաքվեի ժամկետների մասին ինչ որ տեղեկություններ կան։ Գլխավոր դատախազ ասացիք, գլխավոր դատախազ, հարցի բովանդակությունը ինձ համար անհասկանալի էր։ Իմ մասով կարող եմ պատասխանել, ես առաջադրվել եմ, որպեսզի լինեմ ցուցակում, դրանով հայտնել եմ իմ աջակցությունը իշխող խմբակցությանը և պատրաստակամությունը մասնագիտական աջակցության այս ողջ պրոցեսի ընթացքի համար։ Եվ դա իմ ցանկությունն է առաջադրվել և մասը կազմել նախընտրական պրոցեսին։ Ինչ վերաբերում է գլխավոր դատախազին, չգիտեմ դուք ինչ եք խոսում, բայց ամեն դեպքում որոշակի պաշտոններ, որոշակի սահմանափակումներ են ենթադրում, օրինակ ապաքաղաքականության սկզբունք գոյություն ունի, ապաքաղաքական լինելու, այսպես ասեմ, որոշակի պաշտոնների դեպքում, բայց ուրիշ ինչու պետք է լարված լինեմ, երբեք չեմ եղել և իհարկե չեմ։ Ինչի՞, հանրաքվե։ Ժամկետները որոշակված չեն, մենք ունենք օրենսդրական արգելք հանրաքվեի և համապետական ընտրությունների միաժամանակյա իրականացման հետ կապված։ Ես կարծում եմ, որ հանրաքվեն կկազմակերպվի ընտրություններից ուշ, բայց թե երբ չեմ կարող ասել, ամեն դեպքում այն ժամանակ, երբ մենք կզգանք, որ տեքստը բավարար չափով կոմունիկացված է հանրության հետ և այլևս հարցեր չունենք, որոնք չունեն պատասխաններ։ Կոնկրետ ժամկետ հանրաքվեի անցկացման հետ կապված այս պահին չկա։